բայց ես վստահ եմ, որ Հայաստանի իշխանությունները հայտարություն այո անելու են, բայց որևիցե լուրջ քայլ հապկից եւ իրատմից դուրս գալու մենք չենք տեսնի։ Այլևս այսպես 2 լարի կամ 3 լարի վրա խաղալու հնարավորություն ոչ մեկին չի տրվելու, դա միայն Հայաստանին չի վերաբերվում։ Այսքանն էլ, եթե չենք հասկանում, այս ազդակներն էլ չենք հասկանում, մենք իրավունք ունենք առհասարակ զբաղվել արտաքին քաղաքականությամբ։ Հիմա ես ձեր հարցին ո՞նց պատասխանեմ, աստվածահաճո թե մարդավարի։ Այս ընդդիմությունը ըստ էության սպառել է իրեն։Իրավունքների տաղավարում հրընկալել ենք միջազգային ագետ Գրիգոր Բալասանյանին, շնորհակալություն պարոն Բալասանյան հրավերելու համար։ Պարոն Բալասանյան, եկող տարի Հայաստանը ստանձնում է ԵԱՏՄ նախագահությունը, ինչպես սա հասկանալ, հա, մի կողմից հապկից փաստորեն քայլեր ենք անում դուրս գալու, մյուս կողմից ԵԱՏՄ նախագահություն ենք ստանձնում, այս հակասության մեջ ինչպես է լինելու Հայաստանի արտաքին քաղաքականությունը։ Նախ շնորհակալություն հրավերի համար, հապկից այո, շուտ քայլեր անում են, բայց վերջում հարց, երբ որ ուղիղ հարց են տալիս լրագրողները, բոլոր պատասխանատուները հերքում են, որ մենք հապկից դուրս չենք գալիս, միայն ուղղակի դեմարշ ենք այսպես անում։ Թե այդ դեմարշն ինչքան կարող է տևել, ես չգիտեմ, բայց դա կարող է նաև շատ վտանգավոր լինել այն առումով, որ մի օր կարող է հապկը ուղղակի դնի և քվյարկի և Հայաստանին օրինակ հեռացնի և այդ հարցը դրանով փակի։ Չնայած կանոնադրության մեջ այդպիսի դրույթ հստակ չկա նշված, որ երկիրը կարող են հեռացնել կամ այլ տարբերակներով դադարեցնել համագործակցությունը։ Ինչ վերաբերում է ԵԱՏՄ-ին, այո, մենք 2024-ին ստանձնում ենք նախագահությունը, դե դա այսպես մեր հերթն է արդեն եկել, դրա համար է մեր 24 թիվը Հայաստանի նախագահության տարին։ Ես չեմ կարծում, թե մենք ԵԱՏՄ-ից կամ ՀԱՊԿ-ից առհասարակ դուրս կգանք, որովհետև այն եկամուտները, որ ստացվում են այսօր ԵԱՏՄ-ից, այնքան որոշիչ ազդեցություն ունեն Հայաստանի բյուջեի վրա, որ խոսել ԵԱՏՄ-ից դուրս գալու մասին ուղղակի կարծում եմ միամտություն կլինի, իսկ մնալ ԵԱՏՄ-ում դուրս գալ ՀԱՊԿ-ից ևս հնարավոր չէ, որովհետև ՀԱՊԿ-ը եւ ԵԱՏՄ-ն նույն անվտանգային համակարգի բաղկացուցիչ մաս են կազմում եւ հնարավոր չէ քաղաքական առումով չլինել օրինակ ՀԱՊԿ-ում, տնտեսական առումով լինել ԵԱՏՄ-ում։ Ես ինչու ասեցի եկամուտները, որովհետև տեսեք, այս գրեթե 10 տարի ինչ Հայաստանը ԵԱՏՄ անդամ է, արտահանման ծավալները Հայաստանի մոտ 10 անգամ ավելացել են։ Վերջի տվյալներն ասեմ, 2023 թվականի առաջին ամիսներին Հայաստանից ապրանքաշրջանառությունը Հայաստանի ԵԱՏՄ անդամ երկրների հետ կազմել է շուրջ 5 միլիարդ դոլար, անցել է 5 միլիարդ դոլարը, դա ավելի շատ է, քան ողջ 2022 թվականը, սա մեկ, և երկրորդ ամենակարևորը, որ ավելի շատ մենք արտահանել ենք, քան ներմուծել։ Սա նշանակում է, որ Հայաստանի տնտեսությունը աշխատում է և օգտվում է ԵԱՏՄ ձեռած հնարավորությունից զուգահեռ արտահանման այս սխեմայից, որ գործում է այսօր Ռուսաստանի նկատմամբ, ուրեմն կիրառող պատժամիջոցների հետ կապված։ Դրա համար ես չեմ կարծում, թե իշխանությունները կգնան կտրուկ քայլերի, որովհետև նրանք էլ հաշվում են, նրանք էլ եկամուտներ են հաշվում և շատ լավ հասկանում են, որ սա միջոցներ են, որոնք հնարավոր չի ապահովել Եվրոպական միության կամ այլ ինտեգրացիոն միավորների հետ հարաբերություններ զարգացնելու կամ այդ ինտեգրացիոն միավորների մեջ մտնելու դեպքում։ Բայց մեզ կողմից էլ արևմուտքը, այսպես ասած, մեզ շոյում է նրա համար, որ մենք հենց այդ հակառուսական քայլերին գնայինք, հա, օգնություններ, գումարային տեսքով, ռադարներ ֆրանսիական եւ այլն եւ այլն, արդյոք կարողանալու ենք մանևրել, որպեսզի եւ արևմուտքից այդ, այսպես ասած, օգուտներ քաղել եւ Ռուսաստանից չհրաժարվել։ Ես կարծում եմ, արևմուտքը գործում է կլասիկ կերպով, այնպես ինչպես օրինակ կարող էր գործել նույն Ռուսաստանը, եթե ՆԱՏՕ-ի անդամ երկրներից մեկը ՆԱՏՕ-ի հետ ունենար խնդիրներ։ Օրինակ այսօր Թուրքիան որոշակի խնդիրներ ունի, եւ ես երեկ նայում եմ,
Թուրքիայից կամ Թուրքիայի տարածքով երկակի նշանակության եւ անգամ ռազմական նշանակության շուրջ 158 միլիոն դոլարի ապրանք է արտահանվել Ռուսաստան, սա ՆԱՏՕ-ում մեծ դժգոհություն է առաջացրել։ Այսինքն բոլոր աշխարհակաղակական կենտրոնները աշխատում են իրենց աշխարհակաղակական հակառակորդների ճամբարներում խժդժություններ զարգացնելու կամ հասնելու նրան, որ անդամ երկրներից մեկը դուրս գա եւ որը կհանգեցնի այսպես դոմինո էֆեկտով մյուսների դուրս գալուն, սա նորմալ երևույթ է եւ արևմուտքը իհարկե հիմա պետք է մեզ գուրգուրի, ամեն ինչ պետք է տա, խոստացած կամ չխոստացած, ֆրանսիական ռադարներ պիտի հայտնվեն, վրացական կառավարությունը հանկարծ պիտի հիշի, որ Հայաստանը եւս ունի պաշտպանական ուժեր ունենալու իրավունք եւ իր տարածքով թույլատրի ֆրանսիական զրահամեքենաների տեղափոխումը Հայաստան, ինչպես օրինակ չթույլատրեց անգամ շտապօգնության մեքենաների տեղափոխումը Հայաստան Ռուսաստանից 44 օրյա պատերազմի ժամանակ, որտեղ ասում են, որ դա կարող է նաեւ ռազմիդաշտում կիրառվել։ Հիմա պարզվում է, որ այդպես չի կարծում։ Բնական է, արևմուտքը պետք է ամեն ինչ անի գուրգուրելու եւ այսպես իշխանությունների բոլոր ցանկությունները կատարելու, որպեսզի նրանք գնան Հայաստանի հապկից եւ յատմից դուրս գալու այդ հայտարարություններին եւ սկսեն քայլեր իրականացնել, բայց ես վստահ եմ, որ Հայաստանի իշխանությունները հայտարարություն այո անելու են, բայց որևիցե լուրջ քայլ հապկից եւ յատմից դուրս գալու մենք չենք տեսնի։ Այդուհանդերձ որոշակի շրջանակ հա գործագետների, նաև արևմտյան, այսպես ասած, մեր Սփյուռքի կարծիքներով շատ հնարավոր է եւ որևէ վնաս չենք կրի, եթե այսպես ասած Ռուսաստանից հրաժարվելով ստանանք այն ռազմական օգնությունը, ներուժը, ինչ արևմուտքն է առաջարկում, եւ մարդիկ հավատում են դրան, որ հնարավոր է վեկտորի փոփոխություն առանց կորուստների եւ վնասի։ Տեսեք, նախ բաժանենք երկու մասի, այն փորձագետները, որոնք ապրում են Հայաստանում, եւ այն փորձագետները կամ Սփյուռքի ներկայացուցիչները, ովքեր Հայաստանից դուրս են բնակվում։ Երկրորդ հատվածի համար բնական է, ավելի ցանկալի կլինի, որպեսզի Հայաստանը չլինի այսպես ռուսական անվտանգային անձրևանոցի տակ, որովհետեւ իրենց մոտ դեպի Ռուսաստան ասոցացված եւ ասոցիացիաները վերաբերմունքը բոլորովին այլ է։ Բայց դա մեր հայրենակիցների վերաբերմունք, իրենց անձնական դիրքորոշումն է, բայց նրանք իրավունք չունեն պարտադրել այդ անձնական դիրքորոշումը Հայաստանում ապրող մեր քաղաքացիներին, իշխանություններին եւ անգամ ճնշելու, որպեսզի գնան եվրոպական երկրների կամ արևմուտքի թելադրած պայմանների կատարմանը։ Իսկ ինչ վերաբերում է Հայաստանում ապրող փորձագետներին, որոշ հատվածին, այո, ես էլ եմ ծանոթ այդ տեսակետներին, որ արևմուտքը մեզ գրկապաս սպասում է, որ մենք հեսա ՆԱՏՕ-ի հետ ենք, մտնելու ենք ՆԱՏՕ, Եվրոպական միություն։ Նման հայտարարություն անողներին եւ նրանց լսողները ես խորհուրդ կտամ ուղղակի մի պահ կանգ առնել, շունչ քաշել, հասկանալ, թե այսօր ինչ է եղել կամ ինչ է լինում այն երկրների հետ խորհրդային տարածքի, որոնք հրապուրվել են արևմուտքի այդ խոստումներով եւ ընտրել են եվրոինտեգրման ճանապարհը։ Մեր հարևան Վրաստանը շատ հեռու չգնա, կորցրել է տարածքներ եւ այսօր հայտնվել է, այսպես պայքարելով ռուսական ազդեցության դեմ, այսօր հայտնվել է արևմտյան, բայց թուրք-ադրբեջանական տանդեմի ճիրաններով, որովհետեւ արևմուտքի համար իր մարդը տարածաշրջանում դա Թուրքիան է, դա Բելգիան չէ, ոչ էլ Հոլանդիան։ Եվ նաև Ուկրաինան ավելի ցցուն օրինակ է, երբ որ երկիրը երկու տարվա մեջ իր բնակչության կեսը թողել դուրս եկել, մոտ 25 միլիոն մարդ, ուկրաինական արդեն հեռուստաընկերություններում ուղի եթերում վազող տողով առաջին անգամ սկսում են բացահայտել իրական կորուստների ծավալները, 1 միլիոն 100,000-ից ավել զոհ եւ անհետ կորած, սա մեր հայրենակիցներին իրենց աշկերտած պետք է ունենան եւ այդքան էլ չլսեն այդ փորձագետներին, որոնք իրենց աշխատանքն են կատարում, որոնք ակտիվ համագործակցում են տարբեր, այսպես, եվրոպական եւ արևմտյան գրանտային կազմակերպությունների տարբեր կառույցների հետ եւ իրենց աշխատանքն են ուղղակի կատարում։ Կարծիք է, որ իրավունք ունեն այդ մարդիկ ունենալ, բայց մեր ժողովուրդը պիտի հասկանա մի բան. կտրուկ որոշումներ կայացնել, ցնցումների տանել ոչ ոք իրավունք չունի Հայաստանի Հանրապետությունը։ Իսկ եթե նման օրինակներ եղել են հետ խորհրդային տարածքում, ես արդեն ասացի, դրանք շատ տխուր վերջաբան են ունեցել։
Պեդումայի պատգամավոր Կոնստանտին Զատուլինը ուշագրավ փակագծեր բացեց վերջերս, թե 2021-ին ինչ է տեղի ունեցել։ Նա ասում է, որ ըստ էության Ռուսաստանը աջակցեց Նիկոլ Փաշինյանին, հավատալով, որ նա հավատալիմ կմնա նոյեմբերի 9-ի հայտարարությանը, սակայն Նիկոլ Փաշինյանը մանիպուլացրեց։ Իսկ ընդդիմության խնդրանքներն ու դիմումները Ռուսաստանը մերժեց, հուսալով, որ Նիկոլ Փաշինյանը այդ գիծը կտանի, իսկ ընդդիմությունը գուցե գնա ռևանշի։ Ինչ կասեք այս մասին, ի վերջո Ռուսաստանի հետ կապված խնդիրները նաև իրենց արտաքին քաղաքականության սխալներ ունեին թե չունեին։ Անկասկած ռուսական քաղաքականությունը մեր տարածաշրջանում լրջագույն բացթողումներ ունի եւ դա արդեն իրենք են հասկանում։ Տարբեր փորձագիտական շրջանակներում նախկին պաշտոնյաների հայտարարություններում մենք դա տեսնում ենք ունի եւ միակ եւ ամենակարևոր թերությունը այն է, որ փափուկ ուժի քաղաքականությունը խորթ է ռուսական ղեկավարության համար եւ նրանք սովոր են հարցերը այսպես կոշտ մեթոդներով լուծել։ Սա իրենց քաղաքականությունը չխորանանք այդ հարցի մեջ։ Ինչ վերաբերում է իշխանություն ընդդիմություն պահվածքին եւ Ռուսաստանի դիրքորոշման, ինչի մասին ասել է Կոնստանտին Զատուլինը։ Իշխանությունները նոյեմբերի 10-ին հայտարարեցին, որ նոյեմբերի 9-ի ստորագրված այդ արձանագրությունը կամ պայմանագիրը դա կապիտուլյացիա է։ Ընդդիմությունը նոյեմբերի 10-ից սկսեց հայտարարել, որ այդ պայմանագիրը կապիտուլյացիա է, ավելին օրեր էին հաշվում, մի քանի օր մնաց, բան չմնաց, շուտով էլ Հայաստան չի լինի եւ այլն եւ այլն, չհավատակ այդ պայմանագրին, հետո արդեն 21 թվականին իհարկե իշխանությունը հայտարարեց նոյեմբերի 9-ի մասին, բայց չարեց, բայց ընդդիմությունը հայտարարեց դեմ գնալով նոյեմբերի 9-ին, սրանով նաև Մոսկվայում միգուցե ստեղծելով կարծիք, որ եթե իշխանապողության արդյունքում ընդդիմությունը գա իշխանության, դուրս է գալու նոյեմբերի 9-ի պայմանագրից, ինչը անխուսափելիորեն բերելու է նոր ռազմական գործողությունների վերսկսման, ինչը ուկրաինական ճակատում եւ արևմուտքի հետ խնդիրներ ունեցող Ռուսաստանի համար բնավ ցանկալի չէ։ Իհարկե այդ ժամանակ դեռևս ուկրաինական խնդիրը չկա, խոսքը 21 թվականի մասին էր, բայց արդեն ուրվագծվում էր արևմուտքի հետ այն այսպես հասանելի գծերը կամ այն կարմիր գծերը, որոնք խախտվում էին կամ խախտվելու են Ռուսաստան արևմուտք հարաբերություններում, հետևաբար Ռուսաստանին այստեղ պետք էր հանգստություն եւ այստեղ պետք էր խաղաղություն, գոնե մի որոշ ժամանակով, միջև հասկանային, թե ինչ է հետո տեղի ունենալու։ Նոյեմբերին արձանագրությունը ես չեմ համարում, որ դա կապիտուլյացիա էր, որովհետեւ նոյեմբերին արձանագրության մեջ Արցախի պատկանելության մասին ոչինչ չկար, ավելին քայլեր էին կատարվելու եւ դեռ հայտնել չէր, թե Արցախի խնդիրը երբ էր գալու այսպես հրապարակ, եւ Ադրբեջանը համաձայնվել էր դրան։ Մենք պիտի հասկանանք մի բան. Իբր հաղթած 44 օրում իբր հաղթած Ադրբեջանը համաձայնվել էր, որպեսզի Արցախի տարածք մտնեն ռուսական խաղապանը, այսինքն հաղթած պետությունը իրեն այդպես չի պահում։ Հետևաբար թե դրա ի՞նչն էր կապիտուլյացիա եւ մեր պարտության պատճառը կամ պարտությունը վերել այսպես փաթաթել մյուս պետություններին վզին եւ դա համարել կապիտուլյացիա, դրա համար մենք դա չենք ընդունում, կարծում եմ դա այնքան էլ հեռանկարային դիրքորոշում չէր ընդդիմության կողմից, բացի այդ, եթե այսպես խոսքը ասել է դրան, ապա պետք է մի քանի այլ օրինակներ էլ վերել։ Երբ որ Ռուսաստան ասում էր, որ Միացյալ Նահանգների բիոլաբորատորիաները Հայաստանում պետք է փակվեն, ընդդիմությունը դրա վերաբերյալ որևիցե հստակ կարծիք չասեց։ Սա եւս որոշակի զգուշացումներ առաջացրեց Մոսկվայով։ Դրա համար այն քայլերը, որոնք չարվեցին, հետո դրա համար մեղադրել, որ մենք դիմեցինք, մեզ չաջակցեցին, հետո մի հատ էլ հասկանանք, թե ինչ է նշանակում ընդդիմություն, որ քաղաքական ուժերն էին այդ ընդդիմադիր ճամբորում հավաքվել, տարբեր արտաքին քաղաքական կողմնորոշում ունեցող քաղաքական ուժեր, որոնց հիմնական օրակարգը գործող իշխանություններին հեռացնելն էր, բայց այդ ուժերը ունեին տարբեր աշխարհակաղակական պատկերացումներ Հայաստանի ապագայի հետ կապված։ Հետևաբար, երբ որ մենք ասում ենք ընդդիմություն, կամ երբ որ Ռուսաստանը ասում է ընդդիմություն, մենք հասկանանք, որ կուսակցություններին կոնկրետի նկատի ունեն։ Այսինքն, եթե Նիկոլ Փաշինյանը վատն էր Ռուսաստանի աչքում, դրանից ընդդիմությունը ավելի լավ չէր դառնում, այո։ Ես կարծում եմ այդպես։ Հիմա որևէ փոփոխություն արտաքին քաղաքականության մեջ Ռուսաստանի հնարավոր համարում եք հաշվի առնելու, որ Գարնանը ըստ էության նախագահական ընտրություններ են եւ
որոշակի, այսպես ասած, փոփոխություններ ենթադրում են այս սա։ Ես կարծում եմ կլինեն փոփոխություններ, որովհետև 21 թվականին ոչ մեկ Հայաստանում չէր հայտարարում, որ պետք է հապկից դուրս գալ։ Հայաստանում ոչ մեկ դեմարշ չէր անում հապկի դեմ, Հայաստանում ոչ մեկ չէր հայտարարում, որ գնանք ինչ անենք այդ նիստերին, ինչ մասը, որպես ինչ մասնակցենք բարձրաստիճան պաշտոնյաների մակարդակով։ Սա նաև Հայաստանում այժմնակ հռոմի ստատուտը չէր վավերացվել։ Այսինքն այս ամեն ինչը գումարային, եթե մենք նայենք, այն ժամանակվա քաղաքականությունը Մոսկվայի, հարավային Կովկասում եւ դիցուք Հայաստանում եւ ներկայիս քաղաքականությունը տարբեր է, շատ տարբեր է եւ նոր այսպես ընտրությունների պարագայում եւ առհասարակ եթե կլինեն այդ ընտրությունները կամ չեն լինի այդ ընտրությունները ուկրաինական իրադարձությունների ավարտից հետո մենք ողջ այդ խորթային տարածքում այդ թվում նաեւ հարավային Կովկասում կարծում եմ կտեսնենք նոր քաղաքականություն Մոսկվայի կողմից, որը ավելի կոշտ է լինելու եւ այլևս այսպես 2 լարի կամ 3 լարի վրա խաղալու հնարավորություն ոչ մեկին չի տրվելու, դա միայն Հայաստանին չի վերաբերվում, որովհետեւ բազմաբևեր աշխարհակարգ է ստեղծվում, արդեն Հայաստանի վարչապետն էլ ԵԱՀԿ գագաթաժողովի ժամանակ այստեղ հայտարարեց, որ միաբևեր աշխարհակարգը կամ գործող աշխարհակարգը փլուզվում է եւ հետեւաբար խնդիրներ են նաեւ առաջանալու, այսինքն դա բոլորն են հասկանում եւ գալու է նոր աշխարհակարգ, նոր ձևավորված խաղի կանոններով եւ չբացառեն գերտերությունները մի օր նստելու են եւ ուղղակի երկրագունդը կիսեն ազդեցության գոտիների եւ ես վստահ եմ, որ Հայաստանը չի հայտնվելու արևմուտքի ազդեցության գոտում, այսինքն հարավային Կովկասը չի լինելու արևմուտքի ազդեցության գոտում։ Այստեղ այսօր արդեն Իրանը բարձրաձայն իր դիրքորոշումն է ասում եւ հասել է նրան, որ թուրքական ազդեցությունը սկսել է նվազել հարավային Կովկասում կամ առնվազն չեզոքացնում է Իրանը իր ակտիվ քաղաքականությամբ։ Այս պարագայում Հայաստանի առջև, Վրաստանի առջև եւ Ադրբեջանի առջև հստակ դրվելու է գլխավոր հարցը. դուք ում կողմից եք, դուք որ ճամբարում եք գտնվում եւ որ աշխարհակաղակական բևեռի ազդեցության գոտում եք լինելու։ Կարծում եմ սա անխուսափելի է։ Կարող է այստեղ էլ Ադրբեջանը ավելի ճկուն գտնվի եւ ինքն առաջինը, այսպես ասած, ձեռք մեկնի Ռուսաստանին, հաշվի առնելով, որ ըստ էության այդ Բրյուսելյան եւ մնացյալ արևմտյան հանդիպումները Ալիևը մերժում է, չի գնում Հայաստանի հետ բանակցությունների, իսկ Մոսկվան էլ առաջարկում է այնտեղ բանակցություններ, կարծես թե մենք ենք այս փորձում խուսափել դրանից։ Ես կարծում եմ Ալիևն արդեն այդ ուղղությամբ քայլեր է անում։ Հիմա տեսեք, Ռուսաստանի համար բավականին կարևոր է հետխորհրդային տարածքում ԱՄՆ-ի միջազգային զարգացման գործակալության USAID-ի գործնեության սահմանափակումները հետխորհրդային երկրներում, որովհետև նրանք Մոսկվայի կարծիքով ուղղակիորեն աջակցում են գունավոր հեղափոխությունների իրականացմանը։ Ադրբեջանը առաջին քայլն արեց այդ ուղղությամբ, բաց այդ հայտարարելով, որ փակում է USAID-ի գրասենյակը Բաքվում։ Սա մեկ։ Երկրորդ, Ալիևը խաղում է Հայաստանի պասիվության վրա, Ալիևը օգտվում է այն հնարավորությունից, որ Հայաստանի ոչ մի բարձրաստիճան պաշտոնյա Մոսկվա չի գնում եւ Հայաստանի դիրքորոշումները եւ այն այսպես մեղադրանքներ, որ Ալիևը հնչեցնում է Հայաստանի հասցեին, Մոսկվայում Հայաստանի շահերը ոչ ոք չի պաշտպանում, սա նորմալ չի։ Ալիևը արդեն ընդեղ է հասել, որ ասում է, որ Ռուբեն Վարդանյանը ֆինանսավորել է Ուկրաինայում Մայդանը եւ նաեւ այս վերջին իրադարձությունները։ Հիմա ֆինանսավորել է թե չֆինանսավորել, ոչ ոք չգիտի, բայց կարծում եմ Հայաստանը որպես պետություն, ում քաղաքացին է Ռուբեն Վարդանյանը, գոնե պետք է հարթակներն օգտագործի ռուս գործընկերներին հասցնելու համար, որովհետև շատ լավ գիտեմ, որ դա Մոսկվայում շատ զգայուն թեմա է եւ Ադրբեջանը իդեալական խաղում է դրա վրա, բայց այնտեղ մենք մարդ չունենք, որ ռուսական կողմին փորձի համոզել, ապացուցել նկարներով, փաստերով, չգիտեմ, հեռախոսազրույցներով, Ռուբեն Վարդանյանը չի մասնակցել այդ ողջ գործընթացին, Ադրբեջանը խփում է թիրախային։ Եվ երրորդ ուղղությունը, որ Ադրբեջանը շատ ճիշտ աշխատում է, 3+3 ձևաչափն է։ Ադրբեջանը ոգուն եւ տարին համապատասխան աշխատում է, ասում է, այո, ես 3+3 ձևաչափի անդամ եմ, ես ընդունում եմ Իրանի եւ Մոսկվայի մտահոգությունները եւ հայտարարում եմ, որ ցանկացած խաղաղության պայմանագիր Հայաստանի հետ պիտի ստորագրվի 3+3 ձևաչափի շրջանակներում բացարձակապես եւ մերժում է Բրյուսելյան ու Վաշինգտոնյան հարտակները։ Այս պարագայում մեր արտաքին քաղաքականություն իրականացնողներից մաքսիմալ ճկունություն է պահանջվում հասկանալու եւ վերլուծելու, թե իրականում
տարածաշրջանը դեպի ուր է գնում, բայց մենք դեռևս այն կարծրատիպերով ենք առաջնորդում, որ արևմուտքը մեզ կօգնի, եւ մենք այսպես Ադրբեջանը, որից արևմուտքը այսօր մեծագույն կախման մեջ է, Ադրբեջանը փակում է դեպի արևմուտք գնացող ճանապարհը կամ թեկուզ ձևական այդ պատուանը փակում է կամ կիսափակ է անում, իսկ մենք փակում ենք արևելքի, այսպես ընդհանրական ասած, արևելքի ճանապարհը կամ պատոնը վազում ենք դեպի արևմուտք, հույս ունենալով, որ այնտեղ մենք կստորագրենք Ադրբեջանի հետ ինչ-որ պայմանագիր։ Ես դեռևս մի քանի ամիս առաջ եմ իմ հրապարակումներում անդրադարձել այս հարցին, հստակ նշել եմ, որ ցանկացած հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագիր, որը կստորագրվի արևմուտքում եւ ընդունելի չի լինի տարածաշրջանային պետությունների համար, այդ պայմանագիրը չի գործելու, եւ հիմա կյանքը ցույց է տալիս, որ այդ ուղղությամբ էլ Ադրբեջանը գնում է Տուրք տալով Իրանի եւ Ռուսաստանի, մասամբ նաեւ Թուրքիայի ցանկություններին։ Երեք չի առաջի օրը Իրանի արտաքին գործերի նախարար Ամիտ Աբդալոյանը հանդիպել է Թեհրանում Հայաստանի եւ Ադրբեջանի արտակարգ եւ լիազոր դեսպանների հետ եւ հստակ նշել, որ իրենց համար անթույլատրելի են տարածաշրջանում այլ ուժերի ներկայությունը եւ տարածաշրջանում իրականատեղի ունեցող գործընթացներին օտարերկրյա մասնակցությունը։ Սա ավելի քան թափանցիկ ակնարկ, քան այս հայտարարությունը։ Կարծում եմ, պետք էլ չի անել հասկանալու համար, որ հայ-ադրբեջանական ապագա ստորագրվելի պայմանագրի արևելյան կամ վաշինգտոնյան կամ բրյուսելյան տարբերակը ընդունելի չի դիտելու Իրանի, Մոսկվայի եւ նաեւ Ադրբեջանի ու Թուրքիայի։ Հիմա նաեւ քննարկվում է ուղիղ բանակցությունները եւ այսպես ասած ոչ արևմուտքի, ոչ Ռուսաստանի հովանուներ քո այդ խաղաղության պայմանագիրը ստորագրել։ Ուղիղ բանակցություններ հավասարը հավասարի պես հնարավոր համարում եք այս իրավիճակում։ Ես կարծում եմ, ուղիղ բանակցությունները եւ դրական առումով եւ բացական առումով կարող են անդրադառնալ Հայաստանի վրա։ Դրական առումով այն, որ այո, մի օր պիտի նստեն կողմերը եւ որոշեն, փորձեն ընդհանուր լեզու գտնել բանակցային սեղանի շուրջ առանց միջնորդների մասնակցության, բայց այստեղ խնդիրը առաջանում, իսկ ով պետք է լինի երաշխավոր այդ պայմանագրի կյանքի կոչման եւ իրագործման համար։ Արևմուտքը ներկա չի լինելու, բայց այս պարագայում նաև փակել տարածաշրջանային գերտերությունների ճանապարհը ներկա լինելու այս պայմանագրի ստորագրմանը, ես կարծում եմ, ճիշտ քաղաքականություն չէ Հայաստանի կողմից։ Տեսեք, մենք միշտ ասում ենք, վայ, բա թուրքերն էլ են մասնակցելու կամ Թուրքիան էլ կարող է մասնակցել, մասնակից լինել այդ խաղաղության պայմանագրի ստորագրմանը։ Այս տարածաշրջանից ոչ մենք ենք գնալու, ոչ թուրքերն են գնալու։ Եկել է ժամանակը թուրքերի հետ հարաբերությունները փորձենք հաստատել եւ հասկանալ, թե Թուրքիան մեզանից կոնկրետ ինչ է ուզում, իհարկե մեր նախապայմաններով եւ մեր կարմիր գծերով։ Իսկ ինչ է, եթե հայ-ադրբեջանական պայմանագրի ստորագրման 3+3-ի տարբերակը չլինի, ասենք, Թուրքիայի հետ մենք հարաբերություններ չենք հաստատում, այդ հայ-թուրքական գործընթացը ինչի մասին է։ Որպես մեծ թափով սկսեց եւ կանգ առավ, որովհետեւ Թուրքիան հասկացավ, որ իր դիմաց գտնվող երկիրը եւ իր հետ բանակցողները չունեն այն հմտությունները, որոնք որ կկարողանան Թուրքիայից ինչ-որ բան պահանջել։ Իսկ Թուրքիան անընդհատ պահանջներ է ներկայացնում եւ երևի թե ինչ-որ մի պահանջ է ներկայացրել մեր համար, այսպես զգայուն թեմաներ, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումից հրաժարում ապրիլի 24-ը, ոչ աշխատանքային օրից հանում երևի բանից օրացույցից, այս դասագրքի շուրջ ստեղծված պատմությունն ենք մենք բոլորս ականատես դինում, որ այնպես է ներկայացված, որ ավելի շատ թուրքական քիմքին է աճելի, որովհետև չգիտես ինչու, ասենք մեր թվարկությունից առաջ մեր հարևանների մեջ Ադրբեջան է հայտնվում եւ այլն, այսինքն այս ամենը չի կարող իրականացվել առանց թուրքական ազդեցության կամ առանց Թուրքիայի մասնակցության տարբեր ֆոնդերի միջոցով, այդ թվում նաև հայախոս եւ հայ որոշ շրջանակների միջոցով Ստամբուլի եւ այլն, այսինքն չմարանանք սրա մեջ։ Թուրքիան պրոցեսի մեջ է եւ մենք պետք է կարողանանք եւս լինել պրոցեսի մեջ 3+3-ի մեջ եւ Թեհրանի ու Մոսկվայի միջոցով փորձենք հակակշիռ ստեղծել թուրք-ադրբեջանական տանդեմի համար։ Հակառակ դեպքում արևմուտքի մասնակցությամբ արևմուտքը կողքից նայելու, թե մեզ ոնց են խժռում թուրքերը եւ ադրբեջանցիները, ցավոք սրտի ես նաեւ համաձայն չեմ այն տեսակետի, թե պատմությունը վատ ուսուցիչ է։ Ոչ, պատմությունը շատ լավ ուսուցիչ է, եթե դրանից դասեր են քաղում։ Եթե դրանից, այո, դասեր են քաղում եւ որ ամենակարևորն է, եթե սովորում են սեփական սխալների վրա։
Բամ հասեմ, ինչև տարեվերջ հնարավոր է մեզ ստիպեն այն անդերց այդ խաղության պայմանագիրը ստորագրել, թե հաջորդ գործընթացները այլևս կլինեն 2024 թվականին։ Ստիպողը պետք է լինի արևմուտքը, որովհետև ոչ Իրանը, ոչ Մոսկվան, ամեն դեպս ոչ էլ Թուրքիան, այսպես կտրուկ հայտարություններով աչքի չեն ընկել, որ պարտադիր մինչև տարեվերջ պետք է ստորագրի ինչ-որ պայմանագիր։ Արևմուտքն է շտապում, որովհետև կարծում եմ, որ եթե այդ տարբերակով պայմանագիրը ստորագրվի, ինչպես Իսրայելի արտաքին գործերի նախարարը հայտարարել Ստամբուլում, Վաշինգտոնյան տարբերակի ստորագրման շահառուներից է նաև Իսրայելը, որովհետև սա հնարավորություն կտա Ռուսաստանին, Իրանին դուրս հանել տարածաշրջանից։ Լավ, այսքանն էլ, եթե չենք հասկանում, այս ազդակներն էլ չենք հասկանում, մենք իրավունք ունենք առհասարակ զբաղվել արտաքին քաղաքականությամբ։ Ես կարծում եմ, այն մարդիկ, ովքեր հիմա պատասխանատու են դրա համար, ու այս ազդակները չեն հասկանում, թե Իսրայելն ինչ է ասում, և ինչու են շահագրգռված շատ արագ ստորագրել Վաշինգտոնյան տարբերակը, այստեղ խնդիր կա։ Իսկ այդպես ափալ-թափալ ստորագրել, որովհետև երաշխիք չունենալ, ինչ որ անկլավների հարց է գալիս առաջ, որի միջայլոց նոյեմբերի 9-ի արձանագրության մեջ անկլավների մասին այսպես հստակ չկար նշած, հա, կողմերը աշխատանք էին տանելու երկկողմ սահմանների բացման եւ այլ այդ ամենի չի հասկացել։ Դեմարկացիա, դելիմիտացիայի արդյունքում ի վերջո այդ անկլավների հարցը չէր դրվելու։ Բայց դեմարկացիայի, դելիմիտացիայի հանձնաժողովը երբ հա սկսել աշխատել, որ մենք ոչ մեկս տեղյակ չենք եղել։ Դե պարբերաբար փոխվարչապետերի մակարդակով հանդիպումներ։ Տեսեք, ես այսպես եմ պատկերացնում, դե լիմիտացիայի, դեմարկացիայի հանձնաժողովի աշխատանքը։ Նախ, այդ հանձնաժողովի մեջ պետք է ընդգրկվեն հավասար թվով մասնագետներ, որոնք պետք է լինեն քարտեզագիրներ, պատմաբաններ, տարածքային կառավարման նախարարության ներկայացուցիչներ, և ամենավերջում դրանց գլուխը պետք է կանգնեցնեն փոխվարչապետները, սահմանապահ ծառայություն և այլն։ Ամենան դեպս մամուլում չկա նման տեղեկատվություն, թե դա պիտի այդ հանձնաժողովը պիտի ստեղծվի վարչապետի հրամանով, չկա նման հրաման, կա հրաման ստեղծել հանձնաժողով, ես ինքս չեմ հանդիպել։ Երկրորդը, որ քարտեզի հիման վրա պիտի այդ սահմանը գծվի և զատվի։ Ռուսաստանը նոյեմբերինով ասում է, այն քարտեզների հիման վրա, որոնք պահվում են գլխավոր շտաբում, մեկ էլ հանկարծ Բրյուսելում ասում են, որ 75 թվի քարտեզի վրա, իսկ ինչու 75 թվի։ Ասենք ինչու ոչ 72 թվի, 64 թվի, 27 թվի, օրինակ, ինչու հենց 75 թվականի։ Այս պարագայում մենք որ քարտեզի հիման վրա ենք այս բանը անելու, դեմարկացիան եւ դելիմիտացիան, ամենակարևորը, արդյոք սա ընդունելի է լինելու տարածաշրջանային պետությունների համար։ Սա է ամենակարևորը, թե չէսպես ափալ-թափալ պայմանագիր ստորագրել կարող ենք ստորագրել, բայց երկու օր հետո կանել լրջական պրոբլեմները։ Բայց քարտեզ էին գծել, խաղության խաչմերուկ ենք դառնում, ճանապարհները բացվում է, դեռ քաղաքական ենք դառնում, բայց չեմ կարծում, թե ինչ որ շատ լուրջ դերակատարում ենք մենք ստանձնելու, որտեղ մեզ թվում է, թե մենք տարածաշրջանի կենտրոնն ենք և ոչ տարածաշրջանը պատտվում է մեր շուրջը, բնավ այդպես չի։ Մենք տարածաշրջանի շարքային փոքր պետություն ենք և պետք է կարողանանք մեծերի հետ այնպես հարաբերվենք, որ մեր շահերը դրանից չտուժին։ Բայց այդպես թողել տարածաշրջանի տերությունների վազել արևմուտք, երկրորդական նշանակություն ունեցող երկրներում փորձեն ինչ-որ բան, Բելգիան այդ դեպ դարձավ տենց եվրոպական քաղաքականության մեջ լուրջ դերակատարում ունեցող երկիր, մենք խաբար չենք։ Այսինքն այդ գնալ Մոլդովա, այդ Շոլցին և Մակրոնին բերել այնտեղ նստացնել, որ ինչ, այսինքն ինչ մենք դրանից չայացինք ըստ էության։ Հայաստանի անվտանգության մակարդակը բարձրացավ, եվրոպացիների ճնշման տակ Ալիևը հանեց, 240 կիլոմետր տարածքը, որ հիմա օկուպացրել է Հայաստանից, հանեց զորքերը, ներողություն խնդրեց անհարմարության համար։ Ինչ տվեց մեզ Եվրոպան, 20 հատ զրահամեքենա ֆրանսիական, որոնք ավելի շատ նախատեսված են գումար տեղափոխելու, քան առաջակցում օգտագործելու համար, կամ 2-3 ռադար ֆրանսիական, որ հայտնել չի, թե ինչպես են դրանք աշխատելու, արդեն ստեղծված պաշտոնապես հապ համատեղ հոպ համակարգի մեջ, աշխատելու են, թե խանգարելու են։ Սա էլ է հարցը, այսինքն մենք ինչ ենք ստացել արևմուտքից, որ որպես երախտապարտ հայացքով մենք անընդհատ շրջում ենք դեպի արևմուտք, թողնելով կամ չնկատելով այն ձեռքը, որ մեզ մեկնում է տարածաշրջանային պետությունների կողմից։ Պարոն Բաղասանյան, Արցախի շուրջ կարծես թե շատ մեծ աղմուկ չկա, հիմա խոսում ենք հիմնականում Հայաստանի եղած տարածքների մասին, թե Սյունիքը ինչ կլինի եւ այլն եւ այլն։ Արցախի էջը կամաց-կամաց փակեցին, թե այդուհանդերձ որոշակի գործընթացներ առաջիկայում հնարավոր է սպասել, հաշվի առնելով նաև, որ Արցախի ազգային ժողովը այդուհանդերձ ասում է, որ
շուտով նաև նիստ կգումարեն ինչ որ կերպ։ Ես չեմ կարծում, թե Արցախի թեման փակված է։ Հակառակ պարագայում Ալիևը չեր գա շքահանդեսաներ, զորահանդեսաներ, հետո հավաքվեն, լցվեն ավտոբուսները, գնային տուն։ Այսօր Ստեփանակերտում մարդ չկա։ Բոլոր բնակարանները կապարակնկված են, մյուս քաղաքներում եւս եւ գյուղերում եւս բնակարանները կապարակնկված են։ Ռուսաստանը խոսում է մինչեւ 2030 թվականը իր խաղապաներին այդտեղ թողնելու հնարավորության մասին, եւ ես վստահ եմ, որ այդ խաղապաները մնալու են այդտեղ մինչեւ 30, հետո էլ ավելի երկարացնելով ժամկետը։ Ես հերոյ եմ մտքից, թե թեման փակվել է։ Այսօր Ալիևին էլ է պետք օդու ջրի պես հայկական Արցախի արկածություն, որտեղ ինքը հակառակ պարագայում չի կարողանալու ապացուցել կամ համոզել եվրոպացի բարեկամներին, որ Ադրբեջանը ժողովրդավար պետություն է եւ չընկնի այն սանկցիաների տակ, որոնք անխուսափելիորեն լինելու են։ Հիմա պարզ է, ռուս-ուկրաինական պատերազմը գնում եւ ադրբեջանական գազը դարձել է այլընտրանք Եվրոպայի համար, սակայն այս պատերազմը շատ շուտով ավարտվելու է, որովհետև Արևմուտքը, Միացյալ Նահանգները այսօր կենտրոնացած է Իսրայելի վրա, եւ նրան Ուկրաինայի ճակատագիրը արդեն չի հետաքրքրում, եւ տարբեր այսպես խողովակներով Ուկրաինայի ղեկավարության վրա նաեւ ճնշում է գործադրվում գնալ Ռուսաստանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրման եւ բանակցությունների մի բան, որ Ուկրաինայի իշխանությունը ուղղակի չեն կարողանել, որովհետև հրաման կա նախագահի, որ ուրեմն իրենք որովիցե բանակցություն Ռուսաստանը չպետք է վարեն, սա մեկ արգելվում է օրենքով, եւ երկրորդ, այդ դեպքում պիտի փոխվի նաեւ ուկրաինական սահմանադրությունը, որովհետեւ Ուկրաինայի սահմանադրության մեջ ՆԱՏՕ-ի անդամակցությունը հստակ նշած է որպես արտաքին քաղաքականության առաջնահերթություն։ Ռուսաստանը պահանջում է չեզոքություն, հետեւաբար Ուկրաինայում շատ դուրս գործընթացներ են սկսվելու։ Այս պարագայում Ադրբեջանը սկսել է կորցնել իր նշանակությունը Արևմուտքի համար, եւ արդեն գալու է մեր աստղային ժամը, ուղղակի սրա համար պետք է հստակ աշխատանք տանել, նախորոք պատրաստել աշխարհակաղակական մեր բարեկամներին, տարածաշրջանային մեր բարեկամ պետություններին եւ դաշնակիցներին, որ պետք եղած ժամանակ մտցնել օրակարգ, կրկին օրակարգ բերել Արցախի թեմա։ Ազգային ժողովում նախորդ շաբաթ անցկացվեցին հայակրեի հետ կապված լսումներ, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ 3 ամիս է արդեն Արցախն Ադրբեջանի կազմում է ըստ Նիկոլ Փաշինյանի, ով ճանաչեց ուղակի օրեն, հա, այդ մասին հայտարարելով։ Հիմա այս գործընթացը, այս օրինագիծը պոպուլիզմ է, թե այսպես ասած գործիք Արցախը հայկական պահելու։ Այսպես մտա առակ կա, էլի։ Երբ որ առաջարկում են մեկին նշանակել մատրվակ խնջույքի ժամանակ, մատրվակը նորանշանակ հարց է տալիս բոլոր ներկաներին։ Հիմա այդ գինին լցնեմ Աստվածահաճո, թե լցնեմ Մարդավարի։ Ասում են Աստվածահաճո, սկսում է մեկից մի քիչ քիչ, մեկին մի քիչ չա, որտեղ ասում է Աստված բոլորին հավասար չի բաժանում։ Հիմա ես ձեր հարցին ո՞նց պատասխանեմ, Աստվածահաճո թե Մարդավարի, որովհետև իմ անձնական կարծիքով ես երբեք չեմ ընդունել այդ միջոցառումը, որովհետև անձնական իմ դիրքորոշումը այն է, որ դա պոպուլիզմ է։ Հիմա իհարկե այնտեղ նաև շատ ընկերներ ունեմ, որքեր այդ գործընթացի մեջ են, չեմ ուզում ինչ-որ մեկին առած աշխատանքը ջուրը գցել, մարդիկ հավատում են նրան, ինչով զբաղվում են, բայց ես հերոյ եմ այն մտքից, թե հայակվեն կամ այդ սերտիֆիկատները, որոնք տրվեցին հայակվեի մասնակիցներին միանալու համար, որովիցե կերպ կաշկանդելու են Ադրբեջանին եւ Ալիևին գնալու այս կամ այն քայլերի իրականացմանը, կամ նշելու կամ միգուցե մտածելու, որ դե եթե Հայաստանի խորհրդարանում նման քննարկումներ է գնում, նշանակում է ամեն դեպքում այնքան էլ Արցախի հարցը ես չեմ լուծել։ Ես հերոյ եմ այդ մտքից, Ալիև իր համար լուծել է Արցախի հարցը, Հայաստանի իշխանություններն էլ են բաց այդ հայտարարում, որ Արցախը Ադրբեջանը եւ վերջ, այսինքն դեռևս 22 թվականի հոկտեմբերին իրենք հայտարարել են, բայց թե երբեք չի, բայց այստեղ շատ հետաքրքիր է, որ երբեք չի լինելու երրորդ պետության կազմում Արցախը, այստեղ Ադրբեջանի եւ չէ, չկա կամ այլ պետության կազմում։ Իրենք Ադրբեջանն են ասում, թե ասում են այլ պետության կազմում, այլ պետության, այստեղ շատ կարևոր է, այստեղ միայն Ադրբեջան չեն նշում։ Ես դրա համար մի քիչ այսպես իմ վերաբերմունքը այդքան էր, որովհետև օրինակ Արցախի հարցի կարգավորման շատ տարբերակներ կարելի էր քննարկել, միայն թե չներ ադրբեջանական։ Օրինակ ռուսական պրոտեկտորատի տակ, այո, հարակվեանային, միանային, չգիտեմ, ինչ որ մի բան անեն, բայց լիներ ոչ ադրբեջանական։ Բայց նման նախագծերը կարծես թե
որոշակի փակում են այն վայրը, փոխընդոտներ կարող են ստեղծել կամ կարող են ստեղծել ապագա գործընթացի համար։ Դրա համար ես չի ցանկանա այդքան շատ ֆիքսվել այդ գործընթացի վրա, որովհետև ինքս չեմ միացել, ինքս ունեմ իմ դիրքորոշումը եւ մի փոքր թերահավատեմ նման նախագծերին։ Հիպոթետիկ, հա, եթե համարենք այս օրինագիծը ընդունվեց եւ այս իշխանությունն էլ ճանաչեց Արցախ-Ադրբեջանի կազմում, իրենք իրենց ինչ են անելու, քրեական գործ են հարուցել իրենց վրա։ Տեսեք, ով պիտի ընդունի օրինագիծ, ազգային ժողովը։ Հիմա եթե ազգային ժողովը, իսկ ազգային ժողովը մեծամասնություն կազմում է իշխող կուսակցությունը, ճիշտ է։ Հիմա եթե իշխող կուսակցության ղեկավարը Հայաստանի վարչապետը հայտարարում է, որ Արցախը Ադրբեջան է։ Այսինքն ինչ, քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները դեմ են գնալու վարչապետի հայտարարությանը, իրենց քաղաքական ղեկավարի հայտարարությանը, կողմ են քվեարկելու այս նախագծին, հետո սկսվելու է քրեական գործերի հարուցման գործընթաց, հա, որ հակառակ ասողներին կամ հակառակ դիրքորոշում ունեցողները այս օրենքով պետք է դատապարտվեն։ Իմաստը դա է այդ նախագծի։ Ես մի քիչ ճիշտ ասած կիրառումը չեմ հասկանում, թե ինչպես է, ով է հասկելու դրա իրականացման համար, ով է երաշխավորելու, որ նախ ԿՓ-ն ինքը կողմ կքվյարկի այս, ակնհայտ է, չէ՞, որ այս նախագիծը, որ ներկայացվում ազգային ժողովի, սկզբանե դատապարտված էր։ Միգուցե գաղափարը լավն է, ես գաղափարի մասին չեմ ասում, գործիքակազմը եւ ընդհացակարգը այնպես է եւ այնքան կախումներ կա քաղաքացիական պայմանագրից, որ հնարավոր չի, օրինակ իմ կարծիքով 70 պատգամավոր գտնել քաղաքացիական պայմանագիր կուսակցություն կամ գտնել 50 պատգամավոր, օրինակ, եւ 70 ողջ ազգային ժողովում, որ կողմ կքվյարկի այս նախագծին։ Եթե գտնվեր ինչ որ ստորագրող պատգամավոր իշխանությունից, իմպիչմենտի գործընթաց կարծում եմ կսկսեր, քանի որ հանդիմությունը խոստանում էր, որ սկսելու է։ Այո, այնտեղ կարծեմ երկու ստորագրություն չբավարարեց, որպեսզի դիմեն սահմանադրական դատարան։ Եթե չեմ սխալվում, ես ճիշտ ասած չեմ հետևել այդ գործընթացներին, որովհետև ինձ համար կարևորը Արցախի եւ Արցախայության ճակատագիրն է եւ այնտեղ գտնվում մեր հայրենակիցների ճակատագիրն է, թե նրանց ինչ է սպասում եւ ինչ միջոցներ կան Արցախը փրկելու եւ հայկական պահելու համար։ Դրա համար չեմ հետևել, թե ինչ գործընթացներ են տեղի ունենում, որովհետեւ իմ կարծիքով այդ գործընթացները հիմա դրանց օգուտը կամ օգտակար գործողության գործակից այնքան էլ բարձր չէ եւ այնքան էլ մեծ հնչեղություն չունի, որպեսզի այսպես կաշկանդի Ադրբեջանի միջազգային հարության ձեռքերը, որ նրանք քայլեր կատարելուց առաջ հանկարծ մտածեն, որ այ Հայաստանի խորհրդանը այսպեսի որոշում է կայացրել, դրա համար այդպեսի որոշում կայացնել իմիջիալոց այդ գործընթացը կազմակերպելուց առաջ պետք է ուղղակի նայել Գերագույն խորհրդի որոշումը, որ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, հələ 92 թվին ստորագրված։ Հղում անում անկախությունը։ Դե որ հղում են անում, այսինքն նա կա, նա ինչ որ ձև կաշկանդեց Ադրբեջանի կամ Հայաստանի իշխանություններին այդ հայտարարությունը անելու համար։ Չկաշկանդեց, հետո իսկ ո՞րն էր երաշխիքը, որ հայակվեն էր կաշկանդելու։ Ես դա եմ ուզում հասկանալ, որտեղից այդ երաշխիքը, որ Գերագույն խորհրդի ընդունած որոշումը չի կաշկանդում, բայց հայակվեի որոշումը կաշկանդելու։ Պարոն Բալասանյան, յուրաքանչյուր տարվա վերջին, այսպես ասած, ուրվագծվում է այն տեսլականը, թե ինչ է սպասում ես հաջորդ տարի, հա, թե աշխարհաքաղաքական առումով, թե ներքաղաքական առումով բեկումնային գործընթացներ սպասել, թե 2024-ն կլինի մեզ համար այնպիսին, ինչպես 23-ներ։ Ես կարծում եմ միայն մեզ համար չէ, աշխարհում բեկումնային տարի է լինելու 24 թվականը, որովհետև կարտրատիպեր են կոտրվում, որովհետև դաշինքներ են քանդվում, գրված եւ չգրված, որովհետեւ տարածաշրջաններում են խաղաղություն գալի բերում եւ նոր իրադարձություններ ենք մենք տեսնում։ Նույն մերձավոր արևելքում մենք երբեք չենք կարող պատկերացնել, որ Սաուդյան Արաբիան եւ Իրանը կարող են դիվանագիտական հարաբերություններ հաստատել մորանալ ճշնամանքի մասին։ Մենք չենք կարող մտածել նաեւ, որ Իսրայելը Պաղեստինի Համասի հետ այս 53 թե 54 օրյա այս պատերազմը որ տանում է, հետո կգնա իր սկզբունքների դեմ եւ իր բնորոշմամբ ահաբեկիչների հետ բանակցությունների սեղանի շուրջ կնստի, ինչ որ գերիներ կփոխանակեն, մի բան, որ Իսրայելը երբեք չի արել։ Ինքը այդ գերիներին ազատել է տարբեր ուժային կառույցների միջոցով, բայց երբեք փոխանակում չի արել։ Համասն էլ ում է ազատել 13 թայլանդցի, որ չգիտես ոնց ընկել էին Համասի ձերկայցիկը, ոչ մի զինվորական Իսրայել ի հետ չի գնացել։ Իսկ այնտեղ գեներալ ունեն, հրամանատարներ ունեն բարձրաստիճան, ոչ մեկին Համասը չի ազատել։ Հետևաբար նոր իրադարձություններ են տեղի ունենալու, հետ խորհրդային տարածքում նոր
այսպես գործընթացներ են սկսելու, որտեղ Ուկրաինայով չի ավարտվում հետխորհրդային տարածքի եվրոռեմոնտը, ինչպես որոշ Հայաստանի քաղաքական շրջանակներ էին ասում, նոր գործընթացներ է գնալու եւ մենք կտեսնենք նոր իրադարձություններ հետխորհրդային տարածքում, բայց ամենակարևորը մենք պիտի հասկանանք մի բան, մեր տարածքի շրջաններ տեղում չի դոփում, առաջ է գնում, եւ մեր 30 տարի, 20 տարի առաջ որտեղ գրած քաղաքականությունը վերանայման կարիք ունի։ Կարծում եմ, մենք էլ պիտի ավելի ճկուն լինենք, մեր քաղաքական, պետական եւ մեր ժողովրդի շահերը առաջ տանելու, այլ ոչ թե ընկնելու այս կամ այն քաղաքական խմբակների, միջազգային կազմակերպությունների եւ հասարակական կազմակերպությունների լարաստակարդ։ Իսկ ներքաղաքական դաշտում որ քաղաքական ուժը կարող է այս աշխարհաքաղաքական դասավորվածության իրավիճակում լինել կենսունակ։ Ես կարծում եմ, որ մենք մյուս տարի ամեն դեպքում կունենանք խորհրդանական արտահայտություններ, որովհետև գործընթացը դրան է տանում։ Այս ընդդիմությունը ըստ էության սպառել է իրեն, այսինքն հանրային աջակցություն չունի։ Դա թող չվիրավորվեն, թող չասեն, բայց այդպես չկա, իշխանությունն էլ չունի։ Այսինքն մի իրավիճակ է ստեղծել, խորհրդանում մնացած պատգամավորները չունեն հանրային աջակցություն։ Այդ խոսքը նրա մասին չէ, 20%-ի մասին չի, որ ունեն իշխանությունը կամ 30, մի 20 էլ ունի ընդդիմությունը, չէ, խոսքը հանրային մեծ աջակցության մասին է, որ կար, բայց հիմա չկա։ Երևանի ավական ընտրությունը ցույց տվեց, որ առնվազն Երևան քաղաքում եւ նաեւ մյուս համայնքներում ընտրություններ են տեղի ունենում, շատ համայնքներում իշխանությունը չի կարողանում ձայները ապահովել եւ հաղթանակ տրել, դա նշանակում է, որ հանրային այսպես անվստահություն կա։ Հետևաբար սա բերելու է նոր այսպես ուժերի ի հայտ գալուն կամ սա բերելու է նոր արտահերթ խորհրդանական ընտրությունների։ Իսկ թե որ ուժերը կենսունակ կլինեն, ես կարծում եմ այն ուժերը, որոնք նոր ընտրությունների կամ արտահերթ ընտրությունների ժամանակ հստակ կհայտարարեն իրենց արտաքին քաղաքական տեսլականի մասին, այլ ոչ թե կսկսեն այսպես մի քիչ այնպես մի քանի լարերի վրա խաղալ, ոչ, այն ուժերը, որոնք կհայտարարեն, որ իրենք այս ուղղություն ունեն, իրենք այն ուղղություն ունեն։ Ժողովուրդը արդեն հոգնել է այս կիսատ պռատ քաղաքականությունից եւ կարծում եմ նոր թարմ ուժերի, նոր դեմքերի կարիք է զգում մեր ժողովուրդը, սա էլ բերելու է նոր արտահայտ խորհրդանական ընտրությունների, ինչն էլ իր հերթին իհարկե անպայման կազմի նաեւ արտաքին քաղաքականությանը։ Եթե նոր պատերազմական գործողություններ չլինեն, թե ես կարծում եմ ռազմական գործողությունները այս պայդրությամբ դեռևս չեն լինի, բայց դա չի նշանակում, որ չեն լինի ընդհանրապես, ոչ։ Իհարկե, եթե գա նոր իշխանություն, կարծում եմ իշխանության հիմնական խնդիրը պետք է լինի դաշնակիցների միջոցով մեր ռազմաքաղաքական դաշինքը օգտագործելով, Իրանի ազդեցությունը տարածաշրջանում օգտագործելով, նախ եւ առաջ հասնել մեր տարածքից ադրբեջանցիների դուրսբերմանը։ Ադրբեջանական այդ 240 կիլոմետրը Ադրբեջանը դի դուրս գա, խաթրով դուրս կգա, թե զորով դուրս կգա, եւ պետք է մենք վերջ տանք այդ սարի համար կռիվ անենք, որինչ անենք, կամ լճի համար, այդ տենց որ լիներ, իսրայելցիները այդ ավազների համար կռիվ չէին անել արաբների հետ, անապատների համար, չէ, հայրենիք մնում է հայրենիք, կապ չունի դա, Սարա, Զորա, Լիճա, թե Գետա։ Մենք այդ մտածելակերպից պիտի դուրս գանք եւ պետք է, այո, 44 օրեն պարտվել ենք, դասեր պիտի քաղենք այս ամեն ինչից, շտկենք մեր մեջքը եւ պաշտպանենք մեր շահերը առանց վախենալու, վայ ինչ կասեն սա, նա կամ բա որ հանկարծ կռիվ լինի կամ եւ այլն։ Այսինքն Հայաստանը պետք է ամեն դեպքում հասկանալի լինի իր դաշնակիցների, գործընկերների եւ թշնամիների համար, բոլորը պետք է իմանան, որ Հայաստան իշխանությունները ունեն կարմիր գիծ, որը որ համապատասխանում է հայ ժողովրդի շահերին, եւ այդ կարմիր գծից իրենք չեն նահանջելու։ Շնորհակալ եմ հետաքրքրությունը։ Ես էլ եմ շնորհակալ։